Բարև ձեզ, սիրելի ոսկեպարտցիներ և սիրելի բաղանիցցիներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, ես ինչպես նախկինում պայմանավորվել էինք, ասել էի, որ երբ որ ձեր բնակավայրի հետ կապված գործնական խնդիրներ կլինեն լուծելու, ես կգամ և անձամբ ձեզ հետ կքննարկեմ և կզրուցեմ։ Հիմա ինչ գործնական հարց եմ եկել ես ձեզ հետ քննարկելու։ Խնդիրն այն է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանագծման գործընթացը մտնում է գործնական փուլ։ Ինչ է նշանակում սահմանազատում և սահմանագծում։ Կոնկրետ ընդհանրապես և կոնկրետ Հայաստանի Հանրապետության դեպքում։ Դա նշանակում է գնալ և գետնի վրա տեղորոշել, թե որտեղ է սկսում Հայաստանի Հանրապետությունը։ Մենք բոլորս գիտենք և դուք էլ գիտեք, դուք ինձնից լավ գիտեք, թե որտեղ է սկսվում կամ որտեղ է ավարտվում այդ նույն բանն է, նայած որ կողմից նայես Հայաստանի Հանրապետությունը, և ես վերջերս նաև ցույց եմ տվել։ Ուզում եմ ձեզ էլ ցույց տամ։ Հայաստանի Հանրապետությունը։ Սա մեր և ձեր իմացած Հայաստանի Հանրապետությունը։ Եվ սահմանագծման ու սահմանազատման գործընթացը հետևյալն է։ Մենք պետք է գնանք սահմանագծման մեր հանձնաժողովները, պետք է գնան և տեղում որոշեն, թե որտեղ է սկսում Հայաստանի Հանրապետությունը, և դա պետք է դառնա Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանական Հանրապետության միջև պետական սահման։ Հիմա ինչ ենք մենք այս հատվածին անդրադառնում, և ինչի ենք հիմա եկել կոնկրետ ոսկեպարի հետ այս հարցը քննարկում, որովհետև կան որոշ խնդիրներ, որոնց հետ կապված հիմա մենք քննարկում կանենք։ Ես ուզում եմ ձեզ հետ բաց և անկեղծ լինել, չնայած միշտ էլ բաց և անկեղծ եմ և ձեզ հետ և մնացած բոլորի հետ։ Արձանագրումը հետևյալն է, որ մենք տեսնում ենք, որ իրական հնարավորությունը սահմանազատման և սահմանագծման գործընթաց սկսելու կարող ենք իրականացնել այս հատվածում, բաղանիսից բերքաբեր ընկած հատվածում։ Ինչն է այստեղ առանձնահատկությունը և ինչ առանձնահատկություն կա։ Գիտեք, որ Ադրբեջանը բարձրաձայնում է 4 գյուղերի մասին, 4 ոչ անկլավային գյուղերի մասին ենք լավոր խոսում։ Գիտեք, որ մենք բարձրաձայնում ենք 31 գյուղերի մասին, մենք բարձրացնում ենք այդ հարցը, իրենք բարձրացնում են այդ հարցը, և այս քննարկումները, երբ որ մենք ուզում ենք այս քննարկումներում առաջ գնալ, անգամ եթե հենվում ենք այն տրամաբանության վրա, որ մենք 31 բնակավայր ունենք խնդրահարույց վիճակում, իրենք դրանից պակաս, Ադրբեջանը օգտագործում է մի այսպիսի փաստարկ, որ ձեր, այսինքն Հայաստանի Հանրապետության բնակավայրերից ոչ մեկի բուն տարածքը Ադրբեջանի վերահսկողության տակ չի, այսինքն գյուղի բնակելի տարածքը Ադրբեջանի վերահսկողության տակ չի, և իրենք ինչ են ասում, ասում են, որ եկեք, ուրեմն փոխադարձաբար բնակավայրերի բուն տարածքները ազատենք, հետո քննարկենք, խոսենք գյուղի գյուղերի բնակավայրերի կենսական նշանակության տարածքների մասին։ Իհարկե մենք հակադարձում ենք, մենք ասում ենք, որ գյուղը միայն գյուղապետարանը չի, գյուղը նաև նրա կենսական տարածքներն են։ Նկատի ունեմ այդ քննարկումների ժամանակ մենք բոլոր փաստարկները բերում ենք, և այդ փաստարկները արդարացի են,
Եվ մեր քաղաքականությունն էնա, որ մենք պետք է պատերազմ թույլ չտանք։ Մենք պետք է թույլ չտանք պատերազմի սկսում։ Եվ այսա նաև պատճառը, որ մենք որոշել ենք, որ մենք պետք է գնանք այս հատվածներում Հայաստանի Հանրապետության սահմանի ճշգրտման։ Ու դա անում ենք ոչ միայն հանուն Հայաստանի Հանրապետության, այլև կոնկրետ Ոսկեպար գյուղի համար, Կիրանց գյուղի համար, որպեսզի ապահովենք այդ գյուղերի անվտանգությունը։ Մի րոպե, ես ձեզ ասեմ ձեզ, եթե մենք կանգնենք, հիմա տեսեք, շատ ճիշտ ակնարկ արեցիք, ասցիք սենց թե նենց սկսելու է պատերազմ, բայց ես ուզում եմ երկու իրավիճակներ մենք հստակ իրարից տարբերենք, երբ որ ասցի որտեղ եք կանգնելու, ասցիք ստի, ճիշտ ասցիք, ուրիշ բանա մենք ստի ենք կանգնած, թե ընդի ենք կանգնած։ Դա իրավիճակի և լեգիտիմության և օրինականության շատ մեծ տարբերությունը, որովհետև եթե մենք կանգնած ենք ստի, մեր կանգնած տեղը օրինականը և որևէ մեկը մեզ խփելու, մեզ հարվածելու իրավունք չունի, երբ որ մենք կանգնած ենք ընդի, մենք դառնում ենք թիրախ։ Այս է ամբողջ խնդիրը, որովհետև սա ի՞նչ է ժողովուրդ։ Սա Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքն է։ Ես գիտեմ նաև, դուք հիմա տալու եք հետևյալ հարցը և տենց հարց չկա, որ դուք տալիս եք, բայց մենք մեզ չենք տալիս։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ չկա տենցած, ընդհակառակը, կամ բազմաթիվ հարցեր, որ ձեր մտքով չեն անցնում, բայց մենք մեզ տալիս ենք այդ հարցը։ Հիմա մեր խնդիրը, դուք պիտի հարց տաք, ասեք լավ, եթե մենք ստեղ գալիս ենք և հստակ կանգնում ենք մեր սահմանագծի վրա, Ադրբեջանը մնացած բոլոր տեղերում, որտեղ ինքը սահմանագծից առաջա, ինքը նահանջելու է միաժամանակ, ես ձեզ ուզում եմ ասեմ ոչ, չի նահանջելու, բայց սա իրադրության մեր գնահատականը չի փոխում, ինչի, որովհետև այս իրադրության մեջ մեզ ավելի լավա, մենք կանգնենք մեր սահմանագծին և լինենք պահանջողի դերում, որ մեր տարածքից պետք է դուր գաս, քան թե մենք կանգնած լինենք մեր սահմանագծից առաջ, իմանալով, որ նրանք դա որպես թիրախ օգտագործելու են, ստեղ հարցը գյուղի մասին չի, ստեղ հարցը հետևյալի մասինը, Հայաստանի Հանրապետությունը որտեղ է սկսում, որտեղ սկսում է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը այդտեղ ասում։ Շատ լավ, մեր ժամից 200 մետր ներքև այդ որ տների մասին եք խոսում, ասենք օրինակ Բերդի տարածաշրջանի Այգեպար գյուղում, ասենք տասնյակ տներ կան, որ իրանց զաբորի, իրանց այգու մեջ դիրքեր են դրած 30 տարի, բայց այդ որ ասում եք, այդ իրավիճակը, մենք այս պրոցեսում 3 հարցի պետք է նաև լուծում տանք, առաջինը անվտանգությունը, երկրորդը ֆունկցիոնալը ճանապարհների գործողությունը և երրորդը իրավական հարցը։ Հիմա գիտեք ինչ, ժողովուրդ, այս որ անդադ ցույց եմ տալիս, սա գիտեք ինչի մասին է, մենք սա Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանն է, և Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանը, մենք ուզում ենք, որ բոլորը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ճանաչեն, բայց մյուս կողմից մեկ-մեկ տպավորությունն է, որ մենք ինքներս Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում։ Ինչ որ տեղ սկսում է երկիրը, հասկանում եք, մենք չպտի նայենք ինչից է 50 մետր հեռու, 100, որտեղ էլ սկսի, ինչ որ մի բանից 50 մետր հեռու է, 100 մետր էսկում է, 51-ը 5 թեկուզ 3 սանտիմետր, մեր խնդիրը հետևյալն է, մի միլիմետրի ճշտությամբ մեր երկրի տարածքը որոշենք։ Հիմա, երբ որ խոսում ենք տների մասին, մենք հարցը պետք է ձևակերպենք մի ձև, այդ տունը Հայաստանի Հանրապետության տարածքում է, թե Հայաստանի Հանրապետության տարածքում չի։ Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում չի, ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եթե Հայաստանի Հանրապետության տարածքում չի, պատկերացրեք, եթե դուրս է իրավական տարածքից, ինչ-ինչ պատճառով էական չի, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է ասի, հարգելի քաղաքացի, մի տունա, թե 3 տունա, թե 5 տունա, այս տունը
Ինչքան պետք է քեզ փոխհատուցենք, որ դու ոսկեպար գյուղում ուրիշտեղ գանք, մենք տուն կառուցենք, դու փողը տանք, դու կառուցեք։ Այն տները, որոնք սահմանին այնքան մոտ են, որ մարդը կասի, գիտես ինչ, ես չեմ ուզում այս տանը ապրեմ, ես չեմ ապրելու այս տանը, կասենք շատ լավ։ Նույն շուրնո գյուղում էլի նույն հասնա, որտեղ է սկսում ժողովուրդ Հայաստանի Հանրապետության սահմանը։ Բայց ապրում են շուրնո ժողովուրդ։ Այո, իհարկե, ոչ միայն ապրում են, այլև քանի տուն ենք այնտեղ սարքում, իհարկե էլի մեր շինա, հա, 13 տուն ենք սարքում, այսօր էլ սահմանամերձ գյուղերում ասում ենք, այսօր էլ բանում, ոսկեպարում, ասում ենք 16 միլիոն տալիս ենք, մայր գումարնել ենք տալիս, տոկոսնել ենք տալիս, վերցրեք տներ սարքեք, սարքել եք, քանի հատ եք սարքել, խնդրեմ, ես իմ ասածը ընդունենք որպես նախաբան, հիմա խնդրեմ առաջին հարցը։ Հարգելի ոսկեպարտներ, խնդրում եմ ուղղակի լսեք նրանք ինչ են հասկանում։ Մեր պարոն վարչապետը, թե մեր կառավարությունը ոչ մեկ չի ուզում տարածք տանի տան տեղի տեղը, ոչ մեկ չի ցանկանա կյանքում, չի ցանկանա պարոն վարչապետը, որ այդ տարածքները տա։ Կա փոխանակման հարցեր, պարոն վարչապետ, ժողած կամ բերքաբեր գյուղի են տարածքում, նրանց ճանապարհը, նրանց 800-900 հեկտանդի հող ունենք, որ նրանց ճանապարհը մեր ճեղով գալիս է, եթե կարաք փոխանակեք։ Ես էլ եմ ասում, եթե մենք չենք ընդունում, որ մեր երկրի տարածքը էսա, ուրիշը խի պետք է ընդունի, որ մեր երկրի տարածքը էսա, հասկանում եք։ Ես ողջունում եմ ձեր ասածը, որ աստիկ ուզում ենք, որ ազատ ապրենք այս տեղում եւ այս սահմանում։ Դուք եւ մենք ստեղ կարանք ազատ ապրենք այն պայմաններում, երբ որ Հայաստան-Ադրբեջան սահմանը լինի նենց մոտավորապես իրավիճակը, ոնց որ Հայաստան-Վրաստան կամ ավելի ճիշտ Հայաստան-թեկուս Թուրքիա սահմանին, որտեղ մեր երկրի տարածքը եւ իրանց երկրի տարածքը պարզ է, իրականում այս սահմանագծումը մի բանի մասին է, երբ որ մենք սահմանը գծում ենք, մենք մեր գյուղերի եւ ոսկեպարի առաջ մի հատ մեծ ու բարձր պարիսպ ենք կառուցում։ Անտեսանելի է այդ պարիսպը, բայց այդ պարիսպը կառուցվում է իրավունքի տեսակետից, օրինականության տեսակետից։ Մենք պետք է գանք մեր տարածքին կանգնենք, ժողովուրդ ջան, որպեսզի այն մյուս տեղերում պրոբլեմ չառաջացնենք։ Եվ երկրորդը, տեսեք, մի ասեք, էլի խնդրում եմ, մի ասեք, որ մենք ես կանենք, են կանենք, ես գիտեմ մենք ինչ կարանք անենք եւ ինչ չենք կարանք անենք, բայց եթե նույնիսկ ձեր ասածը 100% իրականություն է, մենք պետքա պատերազմ թույլ չտանք, պետքա թույլ չտանք։ Ում հողերը, մեր հողերը, մեր այ շատ ճիշտ բան ասցի, մեր հողերից ոչ մի միլիմետրի մասին խոսք չի գնում։ Չէ, մի րոպե, դուք ուշադիր չեք, ուշադիր չեք։ Ես ասում եմ հետևյալը, մենք այդ խոսակցությունը տանում ենք, ասում ենք տվեք մեր հողերը, իրանք էլ ասում են մեր հողերը տվեք, մենք այդ բոլոր հարցերը ասում են 31-4, իրանք ասում են, որ ձեր գյուղերից ոչ մեկը մեր տիրապետության տակ չի։ Ես վերջերս, ես ձեզ ուզում եմ մի բան ասեմ, մեր սահմանագծման հանձնաժողովը եկել է անվտանգության խորհրդում, ներկայացրել է Հայաստանի Հանրապետության սահմանները։ Մենք այսօր մի միլիմետրի ճշտությամբ գիտենք Հայաստանի Հանրապետության սահմանը որտեղ է։ Գիտենք։ Այսօր բոլորի համար շատ պարզ է։ Մենք ունենք շատ կենսական եւ լուրջ խնդիր սահմանի հետ կապված։ Պարոն վարչապետ, մենք չէ որ պիտի ձեզ սահմանների տեղը բացատրենք կամ խորհուրդներ հղենք, ուղղակի մեր աշխարհագրական դիրքը այնպես է տեղագտում, եթե ադրբեջանցի գետի ձեր կողմ անցնի, մեր սահմանները այնքան, չգիտեմ, վատն են կամ ճիշտ չեն գծված նախկինում, այսինքն այդ ժամանակ գյուղում ապրելը դարձել, գյուղում ապրելը ուղղակի դառնում է անհնար։ Հիմա դուք ասում եք, որ ադրբեջանցին պահանջում է 4 գյուղ, որը անկլավային տարածքներ չեն։ Հիմա ուղղակի խնդրանք կամ պահանջ, եթե կարելի է, բանակցենք այնպես, որ 4 գյուղերը թող տիրապիտ են իրենց 4 գյուղերին, բայց գետից այս կողմ, եթե հնարավոր է, ուղղակի խնդրանք չանցնեն, անցնելու դեպքում գետից այս կողմ չկա բնակավայրեր, կա անտառներ, մենք նույնիսկ պատրաստ ենք մեր գյուղացիներով բոլորս միաձայն
zicem 4 գյուղը, մենք չէ որ պիտի զիջենք, էլի կներեք որ սենց եմ ասում, բայց պատրաստ ենք համակերպվում են մտքի հետ, որ ադրբեջանցիք հետ կան իրենց ներքին աքսի բարով վայրումով այդ գյուղերում ապրեն, բայց գետից այս կողմ չանցնեն։ Պարոն Մաքսուտյան, դուք արդեն անցաք շատ դետալային քննարկման, որը արդեն այդ ձեր ասած թղթի վրայի թեման է։ Հիմա ասենք մեր սահմանագծման հանձնաժողովն էլ կգա ձեզ հետ, մի հատ քարտ էս կկախի, հլա դուք ձեր քարտեզի վրա ձեր նկատառումները, դիտարկումները կասեք, որտեր դինային գետը սահմանի հետ ինչ հարաբերություն ունի, բայց ստեղ խնդիրը հետևյալի մեջ է։ Ես ուզում եմ մենք բոլորս պատկերացնենք տարբերությունը սահմանի և շփման գծի միջև։ Շփման գիծը ուրիշ բան է, սահմանը ուրիշ բան է։ Շփման գիծը մի երևույթ է, որից այս կոմու են կոմ իրար վրա կրակելը նորմալ բան է։ Սահմանը մի երևույթ է, որից են կոմ այս կոմ են կոմ իրար վրա կրակելը, դա արտարոց երևույթ է։ Այսինքն մեր խնդիրը ես էլի ուզում եմ ասել, որ մեր խնդիրը հետևյալն է, ունենալ սահման, որը միջազգայինորեն եւ տարածաշրջան դե յուրե պարիսպա, հասկանում եք, ըտեղից սահմանից այս կոմ են կոմ կրակելը ընդունված չի լինելու։ Մենք ճանապարհները կառուցելու ենք, մենք գյուղին ամեն ինչով ապահովելու ենք, այնտեղ որտեղ պետք կդնի լրացուցիչ կոմպենսացիաները վճարել, մենք էլ կվճարենք։ Բայց ես ձեզ ուզում եմ հակառակ սցենարը նկարագրել։ Մենք հիմի կարանք ստեղից դուրս գանք, գնանք ասենք, չէ, չկա այն էլ, չկա այն էլ, չկա այն էլ, չկա։ Դա նշանակում է, որ շաբաթվա վերջ պատերազմն է սկսելու։ Հետո ես գիտեմ ինչ արնելու այդ պատերազմի վերջում, հետո որ իրար մի տեղ տենանք Երևանի Հանրապետության հրապարակում բանում, դուք ասելու եք, մենք գյուղացի ժողովուրդ ենք, մենք այդքան ինֆորմացիա չունենք։ Բա մենք շատ-շատ ասում ենք, բա դու այդքան տեղեկություն գիտեր, բա դու ինչ ես։ Մենք գյուղացի ժողովուրդ ենք, գյուղական։ Ես էլ եմ գյուղացի, բայց գյուղական կարգով լինելով տեղաբնակ, տարածքին ծանոթ լինելով, ուղղակի ձեզ խնդրում ենք, եթե հնարավոր է քարտեզներով հանդերձես, բայց ես հասկացա, ճիշտ հասկացա։ Ամեն ինչ կարելի։ Մենք տալիս ենք Ադրբեջանցուն, բայց չենք պահանջում։ Գոնե տանք այդ 4 գյուղը գետի ձեռքով չասնի։ Չէ, մենք պահանջում, ուղի խնդրում ենք այսքանը։ Ստեղ շատ կարևոր բան կա։ Մենք եթե ինչ-որ բան տալիս ենք պահանջելու համար։ Ինքն էլ է 30 տարի եղել է պահանջողի կարգավիճակում։ 30 տարի եղել է պահանջողի կարգավիճակում։ Քայլ գնացել, ստացել է։ Մենք էլ պետք է քայլ գնանք ստանանք, բայց պետք է ստանանք մենք, մենք պետք է ստանալու համար, մենք պետք է պահանջենք, ինչ որ օրինականորեն մեզ է պատկանում։ Խնդրանքը իմ եւ գյուղացիների կողմից հետեւյալն է, պարոն վարչապետ։ Կարվի ամեն ինչ։ Պարոն վարչապետ, Մհեր Աղամյան, Նոյեմբերյան համայնքի համայնքապետի առաջին տեղական։ Ես ինքս ծնունդով ոսկեպարից եմ եւ ձեր ասածները բոլորիս էլ պարզ է, մենք ձգտում ենք խաղաղության, պատերազմից խուսափելու բոլոր քայլերին ուզում ենք գնալ։ Սակայն մենք բոլորս էլ տեսել ենք 20 թվականի պատերազմից հետո Ադրբեջանը իր պահվածքում որևիցե միջազգային մեխանիզմի, միջազգային ինչ որ օրենքների չի ենթարկվում։ Իհարկե աշխարհում էլ այդ միջազգային օրենքները տեսնում ենք ինչպիսին են ու ինչպես են գործում։ Հիմա երաշխիքը ո՞րն է, որ մենք այդ զիջումները անելուց հետո Ադրբեջանն էլ իր խոստացած կամ այսպես ասած բանակցությունների սեղանին դրված որից է բաներ ինքնազիջելու ու այս գյուղերի նա մանավանդ ոսկեպարի, որը ռազմավարական նշանակություն ունի ամբողջ Հայաստանի Հանրապետության համար, այս մարդկանց մեր կյանքը կարողանալու է բնականոն հողով գնա։ Հիմա մենք կուզենայինք պարզաբանում ստանալ, թե միջազգային հարթակներում ինչ է կատարվում եւ մեր այդ պահանջներին որովիցե միջազգային կառույց աջակցում է ու հողի վրա, գետնի վրա ինչ հնարավորություններ ունեն։ Շնորհակալ եմ, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Մի դեպքում կա երաշխիք, որ մենք կունենանք պայթյուն, մի դեպքում չունենք երաշխիք։ Մենք հենց այս իրադրությունը հաշվի առնելով եւ նկատի ունենալով գալիս ենք շատ թե քիչ գործուն միակ երաշխիքին։ Մենք գալիս ենք, պանգնում ենք մեր լեգիտիմության սահմանին, որ ասենք հենց մի րոպե։ Ուրեմն սա մեր իրավունքն է, և միջազգայինորեն, և տեղական առումով, և մեր պայմանավորվածությամբ։ Ստեղ ամենակարևոր բանը հետևյալն է, որ մենք 2022 թվականի հոկտեմբերի 6-ին և դրանից հետո գրավոր պայմանավորվել ենք,
vor mi mea starați ca în ambocceaca înățiune, ce anaciume în calmatir cea ca gri imam vrea. Almatir cea ca ghirin, ce almatir cea ca ghire esă. Meng, gali se înca este, es gățit în cangrum, e vor și arat. Aselu hamar, tes mer paimana vorbațiune, mătav uji meci. Gorțina ca nu mătav uji meci. E, et paiți scăsați, մեր դիրքերն են ամրանալու, այսօր ես խոսում եմ մեր օրինական սահմանագծի վրա, այսօր գիտեք ինձ ձեզնի յուրաքանչյուրը, որ ասենք օրինակ գնա սկսած վարկ ստանալուց, մյուս գործողություններ անելուց, շինթույլտվություն ստանալուց, եթե ձեր տունը, որը դուք կառուցում եք, ձեր սեփականության վկայագրի սահմանից դուրս է լինի, ոչ մեկ ձեզ այդտեղ ոչ վարկ կտա, ոչ իրավունք կտա, ոչ ձեր ձեր տունը կգրանցի, ոչ ձեր սեփականությունը կգրանցի։ Ես ասում եմ, մենք ունենք մեր գիծը, մեր օրինական գիծը։ Նախ ներկայանամ, Հարություն Ալավերդյան։ Ծնվել եմ Ոսկեպառում, սաղ կյանքս, ողջ կյանքս ապրել եմ այստեղ։ Մենք այս գյուղը, որ կա, դուք ինձանից լավ գիտեք, հազարամյա պատմություն ունի, մեր հարևան գյուղերն էլ ունեն իրենց պատմությունը, պայքարի բողով անցել ենք, հասել ենք այսօր։ Այսօր խոսում ենք միջազգային իրավունքից։ Մարդու իրավունքների միջազգային հռչակագրով ես իմ երեխան իրավունք ունի ապրելու այս հողի վրա, անվտանգ ապրելու։ Պետությունը միջև այսօր կարողացել է հողի անվտանգություն, չի կարողացել։ Այն ինչ որ մենք այսօր պետք է անենք, մեր նպատակը պետք է լինի այն, որ մենք իրադրությունը բերենք, հավասարեցնենք այդ իրավիճակին, որ դուք այդ դարպասը կամ այդ պարիսպը, որի մասին ես ասում եմ, դուք դա տեսնեք և զգաք։ Ստեղ այն ինչ որ դուք ասցիք, ես ձեր բոլոր բարերի տակ, դուք ասցիք, մենք իրավունք ունենք ստեղ խաղաղ և անվտանգ ապրելու։ Մեր իրավունքը պետք է ապահովի, թե չի։ Դուք ասցիք, պետությունը չի կարողացել ապահովել մեր անվտանգ ապրելու իրավունքը, այո, և ես ամեն ինչը արվում է, որպեսզի այդ դե յուրե պարիսպը կարգուցվի։ Եվ ձեր ասած հարցերը, ես իհարկե, բա միջև ես հանդիպումը, մենք խոսել ենք, որ այս բոլոր հարցերի պատասխանները մենք ժողովրդին պետք է հստակ տանք, հստակ պետք է ասենք հետևյալը, որ այդ չի լինելու, որովհետև ընդեղ կանգնելու է օրինակ մեր կողմից սահմանապահ, իրանց կողմից սահմանապահ, ամեն կողմից որոշակի սահմանափակումներ են ելնելու, սահմանի գիծը հստակ առնելու, դա ոչ մեկ հատելու իրավունք չի ունենալու, դա ապահովելու ենք այսինչ երաշխիքներով։ Հաջորդը, մենք պարոն Գրիգորյան, ճիշտ եմ, չի հասկանում, որ մենք 27 թվից հետո մեր սահմանին ինչ փոփոխություն տեղի ունեցել է մեր տարածքի հետ կապված, մենք տեսնում ենք, մենք այդ բոլոր փաստաթղթերը ունենք։ Եթե ձեր ասած որևէ բան իրոք հենց այդպես է եղել, 27 թվից հետո ամբողջ փաստաթղթերը վերջին 3 տարում մենք դրա վրա ենք շատ աշխատել հիմնականում, որ բոլոր փաստաթղթերը հանել ենք, հատ-հատ հաստատել ենք, ինչն ա եղել, ինչը չի եղել։ Մի բան էլ հաշվի առեք, Հայաստանի Սահմանադրության համաձայն, Հայաստանի տարածքի որևէ փոփոխության դեպքում անհրաժեշտ է հանրաքվել, համաժողովրդական հանրաքվել։ Այսինքն ես այսօր ուզենամ են Հայաստանի Հանրապետությանը պատկանող ոչ մի միլիմետր տարածք ուզենանք է մենք չենք կարապանք, որովհետև դրա համար եմ ասում, սահմանները եկեք չքանդենք, որովհետև կարող է դա դառնա մեզ համար ավելի հեշտ լինի նոր ճանապարհ կառուցել, քան գնալ սկսել ամեն ինչը այդ դոմինոյի էֆեկտով ամեն ինչը չքանդենք, որովհետև տեխնիկապես մենք ոչ ձեր նշածից ոչ մի հարց չկա, որ լուծելի չի։ Ես ձեզ մի բան եմ ասում, որ Ոսկեպառով պետք է անցնի միջպետական ճանապարհ, դա շատ կարևոր է և գյուղի համար, և Հայաստանի համար, բայց էլի եմ ասում, ժողովուրդ ջան, հլը մի բան էլի եկեք նայենք, ես օրինակ ասենք ձեր մոտ հարց չի, ես օրինակ խեմ այս բանը անում, խեմ ընդհանրապես այս օրակարգերը բերում, այսքան հայհոյանք, այսքան անեզք, այսքան լուտանք, ինչի համար, ասենք ես մազոխիստ եմ, հա, մի բանի համար, որ ձեզանից յուրաքանչյուրին և ձեր երեխեքին և ձեր ընտանիքները սիրում եմ, և ես ինձ պարտավոր եմ զգում ամեն ինչ անեմ, այն խոսակցությունը ասում եք, ես ինձ մեղավոր եմ զգում, որ ես խոսակցությունը 18 թվին չեմ ունեցել, 19 թվին չեմ ունեցել, ես ուզում եմ դուք սա լավ հասկանաք, խի եմ ես սա անում, կներեք ես էլ ձեզանից մեկն եմ, իմ ընտանիքը ով որ գիտի, ով որ չգիտի,
Իմ ընտանիքը, ձեր ընտանիքները ինչով է տարբերվում, ինչով է տարբերվել։ Այնտեղ որտեղ ես ծնվել մեծացել եմ, այնտեղ որտեղ ես դպրոց եմ գնացել, այնտեղ որտեղ ես եկել եմ, ես քոլերում հաց եմ կերել կամ չեմ կերել։ Կարակ ասեք, ինչով եմ ես ձեզանից տարբերվում։ Մենակ մի բանով, որ ձեր ձեզնից յուրաքանչյուրի պատասխանատվությունը ձեր ուսերին է, ձեր բոլորի պատասխանատվությունը իմ ուսերին է։ Մեզ կառավարությանը թույլ տվեք, գնանք, աշխատենք, այդ ձեր հարցերի պատասխանը ձևակերպենք, բերենք, դնենք ձեր դեմը։ Եթե կգնանք անհաջողություն կունենա, էլի կգամ, երկու անգամ կգամ, 5 անգամ կգամ, 10 անգամ կգամ, կասեմ ժողովուրդ, այն 15 կամ 100 հարցը, որ բացացնում էիք, 10 հարցը լուծել ենք, այն 90-ը հլը չենք կարող լուծենք, որովհետև էս պատճառով։ Ես ձեզ կարամ մի բան խոստանամ։ Ես ինչքան պետքա կգամ այս դահլիճը, կգամ ձեր տները, կգամ գյուղամեջը, որտեղ ասեք ընդեք կգամ։ Կգամ կասեմ, այն հարցերը որ տվեցիք, ես հարցի պատասխանը ես ա, ես հարցի պատասխանը ես ա, ես հարցի պատասխանը ես ա։ Այս 4 հարցն էլ հլը պատասխանը չգիտենք, բայց հլը շանս կա, որ կստանանք։ Մենք չենք ուզեցել, որ առանց ձեր իմացության որևէ մեկը գա, ստեղ բան նայի, բան համեմատի, քարտեզի, մենք ուզեցել ենք առած ձեզ հետ խոսանք, ասենք, որ ժողովուրդ ջան, սենց թեմա կա, սենց պրոցես կարող ասկսի, տեղյակ եղեք, թե ինչ ա կատարվում։ Ոչ մեկ չի գնացել, նոր այս խոսակցությունից հետո կլինի մյուս շաբաթ, թե մյուս ամիս, թե 3 ամիս հետո, նոր կսկսեն տեղում գալ, դուք էլ կտենաք։ Կարևոր է, որ դուք իմանաք, թե ինչ են անում։ Ես գիտեմ, ես տեղաց եմ, ու քարտեզը լավ հասկանում, տարածքում եմ աշխատում, ցանկ եմ սա վիդեո։ Հիմա ես գիտեք ինչ եմ առաջարկում, ասում եմ, ժողովուրդ, երբ որ արդեն կոնկրետության մեջ կլինի, այդ խոսակցությունը կլինի, հողի վրա էլ խոսակցություն կլինի, քարտեզը հողի վրա ցույց կտան, հաջորդ անգամ ով կգա, ես կգամ, թե մի ուրիշը, այս պատից քարտեզը մեծ կկախեն, ամեն ինչը կասեն, այս սենց վիճակա, ստեղ նենց վիճակա։ Մեր 31 բնակավայրերը, որոնք որ մեկնաբանում է ինքը կենսական նշանակություն չի, ասենքին չեն ապրում, ուղղակի կենսական նշանակության հողեր են, 31-ը, բայց ապրող չկա։ Հիմա Ադրբեջանի 4 գյուղը, գետից այն կողմը, ասենքին որոնք որ հետ բնակավայրն է, գետից այս կողմ, որ ճանապարհը մարդիկ ասում են, արդեն դարձմակ կենսական նշանակությանը, որ համարժեքամ է 31 գյուղի հետ, ասինքն ի՞նչն է խանգարում, որ եթե ասում են բուն բնակավայրն ենք ուզում, եթե առավելով սա սահմանազատում չի, դա պետք է փոխադարձ լինի, եթե մենք բնակավայրն է պատճառը, 4 բնակավայր խնդիր չի, իրանց գետով վերցնեն, բայց ոչ ավելի։ Շատ լավ, Ալմատի հռչակագրի հետ կապված, որ հարցը բարձացնում ենք, մենք ինչ ենք ասում, ասում ենք Ալմատի հռչակագիրը հետ ինչ ա, ինչով ա կարևոր, մենք ասում ենք այս պայմանավորվածությունը նշանակում ա, որ մենք ոչ թե զրոյից պետք ա սահման գծենք, այլ պետք ա գոյություն ունեցող սահմանները հողի վրա գնանք, մեր լեզվով ասած կոլուշկեքը տնգենք, ասենք ստեղ ա սահմանը, որովհետև եթե մենք հանկարծ մտանք նոր սահման գծելու տրամաբանության մեջ, մենք մեր բոլոր սահմանները կկորցնենք։ Այս է ամբողջ խնդիրը։ Ստեղ մենք խնդիր ունենք մեր սահմանները ֆիքսելու, որովհետև այո, այնտեղ որտեղ որ մենք պրոբլեմ ենք ունենում, դա լուծելի պրոբլեմա, տեղ-տեղ դժվար լուծելի պրոբլեմա, բայց դա լուծելի պրոբլեմա։ Ես ձեզ կարամ խոստանամ, ոչ թե կարամ խոստանամ, ես ձեզ խոստանում եմ, որ այդ ձեր բարձրացած հարցերի կամ հնարավոր սցենարների, որ դուք ոչ թե որ լուծում եք առաջարկում կամ այլ լուծում եք առաջարկում, ամեն հնարավոր բանը կարվի, որ այդ լուծումը իրագործելի լինի։ Մեր մտավախությունը ուրիշ տեղ է, ես էլի եմ ասում, ես չեմ ուզում հիմա ձեզ հետ ամենալավ սցենարները քննարկեմ, տենց ռուսերեն բան կա, չէ՞, ասում ա, «Նադեյսյա на лучше, готовься к худшему»։ Ես չեմ ուզում, որ մենք հիմա ասենք, հա, այս սենց կանենք, այն սենց կանենք, ինչի, որովհետև մենակ մեզնից չի կախված։ Բայց ձեր բոլոր բարձրացած հարցերը ես ձեզ խոստանում եմ, որ համակարգված ձևով կքննարկվի, եւ ձեզ էլ կգանք, կասենք էլի, որ ժողովուրդ էս լինում ա, որովհետև, եւ սա չի լինում, որովհետև։ Նկատի ունեմ, մեր այսօրվա հանդիպման առանցքային նպատակներից մեկը ո՞րն ա,
որ դուք լիարժեք ներգրաված լինեք պրոցեսի մեջ, լիարժեք տեղյակ լինեք պրոցեսից, եթե կա լավ լուր, մեզնից իմանաք, եթե կա վատ լուր, մեզնից իմանաք, որ ամեն անցող դարձող չգա ասի, բա գիտեք սենց մի հատ բան եղել, դուք ասեք, վայ, ո՞նց է սենց բան եղել, մենք սա այսօրվա խոսակցությունը ինձ համար էլ չէ, բարդ խոսակցությունը, շատ բարդ խոսակցությունը, բայց ինձ համար կարևոր է, էական չի, դուք ինչ կասեք, ես ես ինչ կասեմ, ինձ համար կարևոր է, որ ես խոսակցությունը լինի, որ մենք իրար հետ խոսում ենք, դուք գիտեք ինչ է կատարվում, ես էլ գիտեմ դուք ինչ եք ուզում, դուք գիտեք ինչ է կատարվում, կառավարությունն էլ գիտի դուք ինչ եք ուզում, դուք ինչ եք մտածում, դուք ինչ եք պահանջում, որտեղ են ձեր կարմիր գծերը, ինչից է որ դուք ջղայնանում եք, ինչից է որ այդքան էլ չեք ջղայնանում, ինչի հետ է որ կհամակերպվեք, ինչի հետ է որ չեք համակերպվի, որ ձեր թիկունքում ոչ մի բան տեղի չունենա, ես ուզում եմ որ ես գնա, որտեղ այսօրվա խոսակցության ամենակարևոր հատվածը ես է, այն մնացածին ես ինչի եմ շատ ընդհանրական պատասխաններ տալիս, որտեղ է մնացած արդեն աշխատանքի հարցը, մի բան կարա լինող լինի, կգանք կասենք ժողովուրդ ես մի բանը լինող է, մի բան կարա լինող չլինի, ինչ պատճառով, կգանք կասենք լինող չի, դուք եք ասենք խի լինող չի, մենք եք ասենք պատճառ 1, պատճառ 2, պատճառ 3, հիմա ես պատճառներն իմանալով դուք ձեր կարծիքը ասեք, այսինքն սա նրա մասին է ժողովուրդ ջան, որ ձեր թիկունքում եւ ձեր դեմ որևէ բան չի կարա արվի, եթե նույնիսկ արվի մի բան, որը դուք ընկալեք ձեր դեմ, դա արտահայտում է ձեր լավագույն շահը տվյալ իրավիճակում, ես խոստանում եմ ձեզ, որ բոլոր ձեր բարձրացրած հարցերը եւ նկատառումները հաշվի կառնվեն, հիմա հարցը այսպեսին է, որ դուք ասում եք 16 միլիոն կառավարությունը փող ներդնում տուն սարքեն, Էնվերի գյուղում 88 միլիարդը Սունգայիթ Մուգայիթ սկսվեցին, յուրաքանչյուր տանը մեբելով, խալաձերնիկով, հեռուստացույցով ամեն ինչ ապահովել են, սորվադրությամբ չկան, հիմա ասենք եթե ինչ հրաշխիք ունենք, մեկն էլ ես, որ 16 միլիոն կառավարությունը տալիս այդ փողը սարքեմ, տունը սարքեմ, բայց ճակատագիրը թե մեր անվտանգությունը, թե ստեղ մնալու հիմնավորությունը անհայտ է, շնորհակալություն։ Տեսեք շատ հետաքրքիր բան ասցիք, ասցիք 90 որ թվին ամեն ինչով ապահովեցին, ոչ մեկ հիմա չկա, սա նշանակում է որ այդ իրավիճակը, այսինքն այն իրավիճակը որը մենք ունենք, ինքը չի պահում մարդկանց տեղում, ինքը այսինքն ստեղ մնալու համար պետք է հերոսություն, ստեղ մնալու համար պետք է առանձնահատուկ հայրենասիրություն ու անընդհատ լարվածություն, մենք այս փոփոխությունը, այս պրոցեսը որ ուզում ենք տանենք, ուզում ենք դրա համար որ մարդիկ հանդարտվեն եւ զբաղվեն իրանց ընտանիքով, իրանց բարեկեցությամբ, իրանց հողով, իրանց ջրով, գանք ստեղ ջրի հարց քննարկենք, հողի հարց քննարկենք, տնտեսական զարգացման հարց քննարկենք, հենց ձեր ասածը նրա մասին է, որ այս վիճակը հեռանկար չունի, որովհետև սենց մանր դուս են չէ գալի, ոսկեպարից էլ են չէ մարդիկ դուս եկել, հնեն, բայց եթե այդ վիճակը այդքան լավ այն չեն մարդիկ դուս եկել, մեր նպատակն է այդ բոլոր հարցերը լուծել, եթե մենք տեսնենք ոչ թե որ ճանապարհ ունենա, որ ոսկեպարը չգնա, որ ոսկեպարը խաղաղը լինի, որ ոսկեպարի վրա չկրակեն, որ ոսկեպարում երեխա ծնվի, որ ոսկեպարում դպրոց լինի, եթե մենք տեսնենք, որ չենք կարողանում լուծումներ գտնել կենսագործունեության ապահովման լիարժեք, ես կգամ ձեզ կասեմ, ժողովուրդ ջան, դուք 100%-ով ճիշտ եք, գնացինք, բուքսավատարինք, հարցերը չպարեցանք լուծենք, ես նկատի ունեմ, մենք այդ ճանապարհը թողեք, մենք այդ ճանապարհով գնանք, մենք ձեր թշնամին չենք, մենք մեր թշնամին չենք, մենք դավաճան չենք, մենք հողծախող չենք, մեզ ասում եմ թողեք մենք այդ ճանապարհով գնանք, ժողովուրդ ջան, գնանք էլի հետ գանք, գնանք ասենք ձեր առաջին հարցին ես պատասխանն ենք, թե սրանից ավել չենք կարող գտնենք, երկրորդին ես, երրորդին ես, այն 4-5-6-ով էլ
Ձեր ասածը 100% ճիշտ է։ Մենք լավ չենք պատկերացնում, ձեր պատկերացրածը 100% ճիշտ է։ Հիմա ես ավիճակը գլուխ գլխի տան, խելքի տան դենան ոնց ենք առաջ գնում։ Էսա այսօրվա մեր ասածը։ Այսօր թողեք ինչ որ ժամանակ աշխատենք։ Թողենք ձեր թիկունքում ոչ մի բան չենք անելու։ Ուրիշ լուրերի չհավատա, որովհետև լուրը լինի մենք կգանք ձեզ լուրը կասենք։ Լուրը դուք եք։ Դուք եք տենալու, ձեզնից թաքուն ոչ մի բան տեղի չի ունենալու։ Այո, լիքը հարցեր կան, ես չեմ կարող ասեմ, չէ, այդ հարցը չկա։ Ես ձեր բարձրացրած ոչ մի հարցի, ոչ մի չեմ ասում, ոչ, ես ինչ եք ասում, տենց հարց չկա, տենց հարց գոյություն չունի։ Ասում եմ, թույլ տվեք, դուք հարցի լուծումը սենց եք պատկերացնում, պարզ է ձեր պատկերացածը, ամեն ինչ կանենք, որ ձեր պատկերացումներին համապատասխան լուծվի, բայց կարող է կա մի հատ ուրիշ լուծում, որ մենք այդ ուրիշ լուծումը բերենք, նենց նայեք առաջինից ասեք, արա ես մեր ուզածը չի, բայց ոնց որ թե կուտվի, բայց ոնց որ թե մոտիկա, բայց ոնց որ թե կարալնի, ջանդամ, կարալնի, ես ենք մենք ձեզանից ուզում, ժողովուրդ ջան։ Պան վարչապետ, եթե կարելի է, համայնքում 5 հոգուց բաղկացած կազմենք մի հատ աշխատանքային խումբ և պան Գրիգորյանի հետ աշխատենք այդ սահմանի ուսումնասիրմանը, գծմանը։ Շատ լավ առաջարկ։ Ես առաջարկում եմ Իջևանից է, քանի որ բանը կիրանցում է խնդիր ունենք, Իջևանի 5-5 հոգի, 5 հոգին դեց, 5 հոգին դեց, ում ուզում եք ընտրեք, այլ շատ լավ առաջարկա, որպեսի պարոն Գրիգորյան, իրանց հետ մշտական կապի մեջ ընեք, ամեն այդ աշխատանքային հանդիպումից հետո, մի հատ իրանք գան նստեք սուրճ խմեք, պատմեք ինչ ա կատարվում, իրանք է գան իրանք ժողովրդին պատմեն, որպեսի ոչ մի այդ մարդիկ լուրեր չնայեն, ինտերնետ չնայեն, թե ինչ կա չկա, ուղեղ մեզանից տեղեկությունները իմանան։ Մի փոքր ես ուզում եմ ելույթի ձևով տենց արձանագրել։ Սիրելի ոսկեպարծիններ, մենք դեռ 89-ից 94 թվականը գիտեք ինչ պայքար ենք տարել միասին, որոնցից մեկը ես ձեզ հետ եղել եմ 19 տարեկան է երբ։ Այսօր մենք կանգնել ենք իսկական շատ լուրջ հարցի առաջ, մի ոսկեպարծել ես եմ, շատ լավ գիտեք, որ նվիրված գյուղի հետ անթակ կապի մեջ, շաբաթվա 2 օր գնալ գալով։ Ես խնդրում եմ, որ մեր ղեկավարության դուք լսեք, մեր կառավարության դուք լսեք, այն որ գալիս են, սկսում են, ոսկեպարը տալիս են, դուք գիտեք, և այլը, ոնց որ անցյալ օրը, բոլորիս մեջ են մեծ մտավախություններ կա, բոլորս էլ ունենք գերեզմաններ, շատերին սկսած ինձանից արդեն իսկ գերեզմանի տեղ սարքած է, մենք բոլորս պետք է պահպանենք, այո, բայց ասեմ, խնդրում եմ ձեզ, ուղղակի խնդրում եմ, լսեք միայն կառավարության դիրքորոշումներին և իրանց հետ միաձայն մենք որոշելու ենք, անելու ինքը, մեր պարոն վարչապետը, հաստատ իմացեք ամենից շատ նորություն։ Լսեք բոլորին, լսեք բոլորին, բայց ծանրութ է թե ժողովուրդը, լսեք բոլորին, բացարձակապես բոլորին, դուք բոլորը ձեզնից լավ, ոչ մեկը ոչ իրավիճակ կարա գրանտի, ոչ իրավիճակ կարա, լսեք բոլորին, ուղղակի ձեր լսածը ծանրութ է թե վարեք, որովհետև դուք կարաք ծանրութ է թե վանելով դուրս բերեք, գնատեք հասկանաք, ով ազնիվ ասում, ով անազնիվ ասում, ով երկրի շահերից ասում, ով երկրի շահերից դուրս ասում։ Ես հասկանում շնորհակալ եմ նախ խոսքի համար և աջակցության համար և թիմակից լինելու համար, ես շատ բարձր եմ գնահատում դա, բայց մենք պետք չի ժողովրդին համոզենք, որ մենակ մեզ լսեք, ուրիշին ոչ, ժողովրդ բոլորին էլ լսեք, ինչքան հավեստերը տալիս է, ինչքան հոգնածեք, բոլորին լսեք, բայց լսածը ծանրութ է թե վարեք։ Ես ձեզ մենակ մի բան եմ խոստանում և նաև շնորհակալ եմ առաջարկի համար, հիմա մենք մեխանիզմ ունենանք, որ դուք ամբողջ ինֆորմացիան կիմանաք, ամբողջ, մենք ձեր թիկունքում բան չենք անի, ամենածանր բանը, իմիջիայլոց, որ Խաչմերուկի խոսակցություն, ես այսօրստեղ եմ Խաչմերուկի խոսակցության շնորհիվ և պատճառով, որովհետև ես ձեզ բան եմ ասել, այդ իմ ասածը չի կարա օդում մնա։ Եվ ես ասում եմ, մի անգամ 10 անգամ պետք լինի, 10 անգամ կգա, կլսենք ձեր բոլոր հարցերը, կգրենք և ամեն ինչ կանենք,
ձեր մտածած տրամաբանությամբ գնալ, բայց կարող է դա հնարավոր չլինի, բայց նաև ձեր բարձրացած լեգիտիմ հարցերին պատասխաններ գտնենք, բերենք ձեզ առաջարկենք, կարող է ստացվի դա մեր մոտ, եթե չի ստացվի, ես առաջինը կխոստովանեմ, ասեմ ժողովուրդ, ինչքան հորետեսական գնահատական ունեիք, սաղ ճիշտ էր, մենք դուք ավելի լավ էիք պատկերացնում, քան մենք, բայց ես փուլում էլ եմ ասում, թողեք մենք մի քիչ հլը գնանք, գնանք տենանք ինչ է անում, միջև եմ գիծը, որ ինչ-որ բան անշրջելի է, առանց ձեզ չենք անցնի, կգանք ձեզ հետ, կգանք ձեզ հետ այդ անշրջելիության գիծը չենք անցնի, կգանք ձեզ կասենք, չգիտեմ, ըստ անհրաժեշտության ես կգամ, չեմ ասում, մենակ ես կգամ, որովհետև այդքան կարող է ամենօրյա ռեժիմով հնարավոր չի լինի, եւ եթե հնարավոր է, եկեք սկետի վրա պայմանավորվենք,